ինչ է կատարում պատա երկրում անկառավարելի եւ ինչ-որ միտեղ կառավարելի քաոս է թե իրավաբանական դաշտում արդեն պարզվեց թե սահմանադրական դաշտում թե ընդհանրապես հասարակական դաշտում թե ինքնապաշտպանական դաշտում էլ չեմ խոսում ամենագլխավորը անվտանգային եւ ինքնիշխանական մակարդակը երևի ասել է ձեր ամբողջ 1/10-ականը որովհետև շնորհակալություն կամաց կամաց ես ինքս հիշում եմ ինքս ականապես եմ եղել 90-ականներին երևի դու ես հիշում գալիս ենք փոխանակ առաջ գրելու գալիս ենք թևակողմ ենք նորից դեպի 90-ականները բանտաների մասին հա սպանություններ բաներ հիշում հիշում եք անգանդիլյան վարդկերտես պետք է անուններով չոչ ասեմ այլ կոմիտասի այգու մոտի ռազմորդ եք տարբեր ձևի, չգիտեմ, հապ, չգիտեմ, ես են, հա? Հետևում գիտենք ով է։ Գիտենք մարդությունը։ Բանդակ վար մի ատեպես։ Այո, մարդությունը է ակտիվ է եղել, էլ է բանդանով, մարդություն եմ ասում, մարդ եմ եկի, 2008-ի, ըստ օդից կախված լուրերի։ Իրականապես։ Այո, ով է հիմնական, այսպես ասած, գործողությունները, գործողություններ եւ աշխուժությունը ցնողը։ Ինչևէ, պետություն կոչվածը մնացել է այսպես ասած ՊՊՑ գնդի ձեռքում։ Ինչ որ պաշտպանական ռեակցիա ունեցող պաշտպանում է վարչապետին եւ այս վարչախումբը պաշտպանում է։ Ակնհայտ օրեն ոստիկանությունները հիշում եք երևի քանի բան փոխեցին։ Հայտարարություն քանի ձեռք փոխեցին, մի բան այսպես ասած դոմինանտ եւ կենտրոնական նշելով որ սա քաղաքական ոչ մի բնույթ չի կրում, սա կենցաղային իշխան վեճ է։ Առավոտյան էլ իմ լավ կոլեգա, շատ եմ սիրում, Սյուզին Բադոյան։ Դայ։ Բանը վերցնում էր այդ չգիտեմ, այդ դեպուտատը քաղաքական ռոբ կարևոր չի դրանից վերցնում, է սա 12 տարեկան է իմ եղբորը տղան, չգիտեմ չէ։ Բայց փաստորնում է փոս 3 զոն պետք չէ։ Այո։ Երեքը ծայրեր միջակում են, երկուսը սպա են, ԱԱՑ-ի սպա են, բարձվում է։ Հուսով եմ ԱԱՑ-ն մի ժամանակ սատանաներ էր բռնում, չգիտեմ շուտ տարբեր, այսպես ասած, Արմեն Գրիգորյանն է բռնում։ Արմեն Գրիգորյան, դե մեր տղեկին չեմ ասում, մի կա բան է, այս բաներով ինչ որ մի ասած ֆրազի համար, չգիտեմ, sense բան է համար բռնում, ես լավ երկարացնում են դատավորները գնում են ծով հանգստանալու միջև կան այսպիսի բաներ, ես ասում նույնը ինչ որ Դանի Պեկյան կամ մի հատ այն պլաստիկ օպերացիա եղավ։ Ահա, բանը փոճար։ Չէ, չէ, ասում եմ Քոչարյանի գործի ժամանակ։ Չէ, բայց այդ Անա Դանի Պեկյանն նստած է ուրիշ մարդը, որտեղ ուրիշ մարդն է ասում։ Ես չգիտեմ։ Կարո՞ղ, հա, կարո՞ղ է ինչ որ բանը։ Նույնը դինա ուզում եմ ասել։ Դու իմանաս, քինը դու ես այդ մնացություններից հասկանում։ Ես չգիտեմ, ես արդեն չեմ էլ ուղղակի այն ժամանակ որ եկա քրկում էինք երկրորդ նախագահի, այսպես ասած, դատավարության։ Բայց դա գեծ է երկրորդ նախագահը, եթե այդպես ներշնչում ա որ մարդ այդպես աթոր են նստած փոխվում։ Գեծ է, գեծ է երկրորդ նախագահը, որ ես զարմանում եմ։ Ո՞նց է ասել մարդը դա։ Ոչ միայն այդ մի ամբողջ երկրի, ինչպես ասեմ, սահմանադրական, դատական համակարգ Կարուքանդեն անում։ Ջանգիրյանն ասեց։ Ահա, այդ եմ ասում։ Մի նախագահի համար որպեսզի չգա, որը եղել է երևի ամենապետականամետ նախագահ, արդեն հաստատ։ Չզլանանք, ասենք, որի այսպես ասած կառավարման ընթացքում 13000 քառակուսի կիլոմետրը միացած էր Հայաստանին, ես գիշերը ժամը 1-ին Ստեփանակերտից դուրս էի գալիս, գալիս օգնած մեքենայով այն ժամանակները։ Կանգնում էի Դադիվանքի տակի հայտի զովացների բիսեդկայ, մտեր մենակ քնում էի։ Մենակ քնում էի այդ մտի մեջ, տես ինչ բան ենք ունեցել, ապահովություն ենք ունեցել, բոլորն ասում էին տարածաշրջանի ամենամարտունակ բանը ամենամարտունակ բագրային քրիչք տնտեսական բագրային քրիչք այդ դա չեմ ասում միջև անգամ Շամիլ Բասայևներ բաներ տալիս տարբեր ինտերմիներ տալիս ու հայերի մասին հայ բանակի մասին ինչ որ բաներ հայտնում իրեն դուրս գալուց առաջ լավ այսպես ասած չեմ ասում որ ջարդվեց մի միֆ որ բլոկադայի մեջ չի կարող էս ռեսպուբլիկան ապրել եւ ծաղկել ապրել մենակ այդ ժամանակ ապրեց ու ծաղկեց Վերջը սկսեցին թոշակներ ստանալ, խեղճ մայրից թոշակ ստացավ, ես սկսեցի արդեն կարգին աշխատավար ստանալ, սկսեցին ապրել։ Ինչու՞ չէ, թույլ տալ գնալ Բաթումի հանգստանալ։ Ուրեմն մարտավարին նայում եմ կողքերես, սկսած էստակադաներից, տարբեր բաներից,
ամբողջը ժամանակի կառուցվածքն է։ Ուղղակի ինձ միշտ մի հարց է բանանում, միշտ հարց տալիս, ասում լավ է, այդ ժամանակ աշխարհանում չկար դրամ, որ այդ հյուսիս հարավ երկաթգիծը կարողանային իրագործել թունելները փորեին Պարսկաստանից եւ բացին Պարսկաստանի հետ բաստան տեսական գործում, որը հիմա քաղաքը մերի քաշում։ Ես հստակ ճանապարհ եթե ճանապարհներ են քաղելոքին մի բան կանեն։ Մի բան կանեն։ Ինչ որ հարցեր այն ամենը։ Ինչ որ հարցեր եղել, չգիտեմ։ Ինչևէ, ու այդ նախագահի դեմ այսպես ասած մի ամբողջ հեղափոխություն անեն, որտեղ սա արգասիկ է 2008 թվականի։ Սա հեղափոխություն չէ, սիրելիներս, հեղափոխություն երբ որ լինում է քիչ թե շատ գրագետ մարդ գիտի։ Հեղափոխության ժամանակ տնտեսական ֆորմացիա է փոխվում։ Հասարակ դա մարքսից լենինիզմի բանը չգիտեմ, բան իստմատի, դիամատի կանոնն է։ Այսինքն մի տնտեսական ֆորմացիա փոխվում է մի ուրիշ տնտեսական ֆորմացիա, այսօր 17 թվականին, ասենք եղավ Ռուսաստանում, կամ չգիտեմ, Ֆրանսիայի բուրժուական հեղափոխությունը, միապետությունը փոխվեց, բան։ Սա հեղափոխություն չի եղել, այս գունավոր հեղափոխությունները հեղափոխություններ չէ, սրանք փուչիկներ են։ Ուղղակի սա 2008 թվականի շարունակությունն է, որ Ռոբերտ Սեթրայքիչը եւ Յոհանովիչն էստեղ ցամեց, նա գնաց Ուկրաինայի սեր գործային տեղ արեց։ Շարունակեցին ու արեցին ու հիմա արդեն ամեն ինչ բացվում է։ Ես ուղղակի մի բանի վրա եմ զարմանում, լավ, երեկվա այդ Ռուբիկի Վարդազարյան արած այդ հայտնի գաղտնալսումը հրապարակ։ Հա, հերացրեցին։ Այդ եմ ասում, այդ բանը լսելուց հետո լավ, սրանցը պարզ է, որ պետք է հերացնեն, պետք է հերացնեն, հələ ես երեք Ռուբիկին էլ պատահաբար տեսա, քանի որ մի բանում ենք ապրում, մի շրջանում, մի բակում ենք ապրում, իրար այդ շները ման ենք տալիս, ման ենք անում, արծրեցի, շատ ժամանակն ասում եմ, հիմա մի բան էլ կբացեն, ասում եմ, բացում են, թո բացեն, մի ինչ որ բան կգտնեն, չէ՞, հիմա Եժովի բանով են շարժվում, մարդ լինի գործը կա ու կա, մարդ լինի գործը կա ու կա, լավ, ու բան չեմ հասկանում, բայց եվրոպական կառույցները, երեք այդ մեր բանկը այս այս միշտ բանի պես ոնց որ ֆրիկ լինի բան մեծ հա այն եվրոպական ու չգիտեմ ինչ հա այդ հետո այն բանը լիթլ տրեյսիա ինչա որ գնում գալիս է երեք երկ արտաչի 400,000 փող են հատկացրել տարբեր սորոսային ֆոնդերի որպեսզի ժողովրդին տրամադրեն եւ տանեն ինչ բան մնացել է քանդելու ոնց որ չկա այդ անեն խաղաղության խաղաղության մտածողության ինչ հնարավոր է քանդել, չէ՞։ Դե քա իրանք են մեղքեն, հասկացեք, ասեք, այլ բան չեք չթողեցիք, էլ քաղաղի քանդել եք։ Քանդ, սաղ քանդել են, չկա, երկիր չկա։ Հետո էլ զարմանում ենք, որ ներքին վերին հանդից կամ ներքին հանդից, չգիտեմ, 2 կիլոմետրի չեն են ներքև, ներքև ռուսական պոստ է, ինչի ռուսները չեն անել։ Է մենք պետք է անենք միջև այդ 2 կիլոմետրի իջնենք։